Անցած ընտրություններում Քաջալանի ժողովուրդը ձեզ ընտրեց։ Փաստորեն, Հայաստանի Հանրապետության միակ քաղաքն է, որտեղ դուք ընտրվել եք։ Ինձ թվում է, դուք լավ գիտեք։ Բայց եղավ հակառակը ընտրություններից հետո, այն զանգվածը, որը ընդառաջում էր ձեզ, հասկանում էր, քանի որ քաջալանցիների մակարդակը շատ բարձր է, գիտեին, որ ավելի վատը վիճակում էր լինելու, դրա համար են ձեզ ընտրել։ 38 մարդ ռեպրեսիայի ենթարկվեց, զուտ նրա համար միայն, որ ընդառաջել է ձեզ։ Այո, այդ 38 մարդը աշխատում էր կոմբինատի բոլոր լրջագույն օբյեկտներում, ունեին աշխատանքային մեծ փորձ, լուրջ հանքագործներ էին։ Հիմա պարզորոշ ասենք, կանչեցին Երևան բոլորին, դրեցին երկու, այսպես ասած, ռամկայի մեջ, կամ դիմում եք տալիս ինքնակամ հեռանում, կամ ձերբակալվում։ Բնականաբար, առաջինը ընտրեցին։ Դուք անցնելով իշխանության գլուխ, այս հարցը ինչպես եք լուծելու։ Սա քաջալանցիների բոլորի հետաքրքրող հարց է։ Մի հատ ինձ բան արեք, մի հատ ինձ պարզաբանեք։ Այն ժամանակ սեփականատերը գերմանացիներն են։ Պալասվոլն գործարարն է։ Հա։ Տնօրենը Պալասվոլն է։ Չէ, կարող է տնօրենը ինքն է, բայց սեփականատերը դեռ գերմանացիներն էին։ 38% հանեցին, հետո խլեցին։ Բայց իրենք հանեցին, թե ուրիշ, որովհետև իրենք Իրենք չհանեցին, կանչեցին Երևան, պետավանդակության։ Ստեղծեցին։ Դրեցին կոնկրետ այդ ռամկաների մեջ։ Իրանք իրաց դիմում են։ Մի ամիս հետո կոմբինատը Մի տարվա աշխատանք։ վերցրեցին, էլի, ռուսները։ Իհարկե ինձ կներեք, որ ձեզ պես հարց եմ տալիս, ես ձեր 90 թվականից եմ ճանաչում Գորիսյան հանդիպումը։ Կարող է այսօր դուք չհիշեք, բայց ոչ։ Առաջինը, որ տարել է, քրեական պատասխանատվության պիտի ենթարկվի, որ կանչել է ուղղակի պատմում։ Սա առաջինը։ Երկրորդը, եթե Դա Փաշինյանի հրահանգն էր։ Փաշինյանի հրահանգով է կախարդել։ Հա, ինքը երևի մի քանի Ինքը մի ելույթում շատ կներ։ 20 քրեական հոդված արդեն բան է, իր Ինքը իր ելույթում ասա, հեցի տղաներին ասում էր, եթե դուք չենթարկվեք իմ հրամանին, քաջալանցիների օր։ Ուրեմն սա պիտի վերանայվի։ Դուք գտնում եք, որ պետք է լուրջ հետևություն անել։ Հիմա մենք գիտենք, հիմա շատ ավելի վատ է դառել։ Հիմա մի հատ լայքի համար, Facebook-յան էջի լայքի համար մարդը գործից հանում է։ Սենց բան չի եղել։ Իսկապես սենց բան չի եղել։ Մի հատ լայքի համար աշխատանքից հեռացնում են։ Այդ տեսանկյունից Երևանը սենց ավելի մի քիչ ուրիշ տրամադրության մեջ է։ Ես հասկանում եմ, որ այստեղ այդ լծակը հենց 100%-ով կիրառում են, էլի, ինչքան հնարավոր է, փորձում են խեղդած պահել։ Բայց մի ձև ունենք։ Պետք է գնալ քվեաթերթ, այդ քվեաթերթը որտեղ բան ես անում, այդտեղ չեն մտնելու հաստ։ 100% 17։ 17-ին համար 17։